Ընկերներ, ողջույն, սահմանացնում ենք իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Իոաննոսյանի հետ։ Ողջույն, պարոն Իոաննոսյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Չունի, միշտ հաճելի է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ քննարկումների արդյունքում որոշում է կայացրել հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի պաշտոնում նշանակելու համար կառավարությանն առաջարկել Արթուր Նահապետյանի թեկնածությունը, ով թե հանրագումարով, թե բարեվարկությամբ առավելագույն միավորներն է հավաքել մրցութային փուլում, նաև շնորհակալություն է հայտնում մյուս երկու թեկնածուներին՝ Պետրոս Մարտիրոսյան, Գևորգ Քոչարյան։ Նախ կխնդրեմ արդեն իսկ ենթադրաբար գործադիրն էլ կհաստատի Արթուր Նահապետյանի մասին, հա, նրա բարեվարկության, այս պաշտոնում համապատասխանելիության մասին եւ ընդհանրապես այս անձնավորությունը ով է եւ ինչ ենք իրենից ակնկալում։ Արթուր Նահապետյանի մասով լավ, քանի որ մամուլն էլ գրել էր, ես երևի իմաստ չկա, չէ, գաղտնի պահեմ, որ բարեվարկության եզրակացություն դրական էր եկել։ Եվ նաև պիտի ասեմ, որ մենք ինչպես մյուս տեխնացուների մասով, այնպես էլ պարոն Նահապետյանի մասով բավական մանրակրկիտ բաներ ենք ստուգել էինք բարեկամների գույքը, ստուգել էինք իր ավտո ունենալ, չունենալ, որ ավտո չունի, իրոք չունի, թե Աստծո մավոր չունի, բայց ունի։ Բան ստուգել էինք, ոչ մի խնդրահարույց չենք դել, հա, օրինակ տենց էլ ավտո չկան։ Հա, նկատի ունեմ լինում են դեպքեր, երբ որ պաշտոնյան ասում է ավտո չունի, հետո ստուգում ես, պարզվում է լավ էլ ունի, ուղղակի իր անունով չի, հա։ Այս դեպքում տենց չէր, հա։ Որպես մի օրինակ ասեմ, տարբերաբար տարբեր ռանդոմ ժամերի իր կայանատեղին ենք ստուգում, իր բնակարանի շենքի շուրջն ենք, վերջը տարբեր բաներ ենք անում, շատ չմանրամասնեմ, բայց ոչ մի խնդրահարույց բան չենք գտել իր մասով, իր ունեցվածքի, գույքի, եկամուտների մասով ամեն ինչ բավականին ազնիվ է, մեկ կրկին եզրակացության վրան ամեն ինչ որ գրած էր հայտարարագրերում, իր գրած էր բարեվարկության հարցաթերթիկում իրականությանը համապատասխանող է։ Ինչ վերաբերում է, հա, ինչ վերաբերում է շարունակեմ, ինչ վերաբերում է մյուս կոմպոնենտներին, դե մասնագիտական առումով չասեմ, ինքը բնականաբար ուրեմն քրեական դատավարության լավ մասնագետ է եւ լավ տիրապետում է թեմային, բայց իր կապերի մասով շատ տեղերից լսում ենք մտահոգություններ, ինքը քննչական կոմիտեի ղեկավարության հետամոտիկ, ինքը ԱԱՑ-ում կապեր ունի, իր կինը ԱԱՑ-ում է աշխատում, ինքը քննչական կոմիտեի նախկին նախագահ Արգիշտի Քարամյանի սանիկն է։ Այս առումով այս բոլոր տեղեկությունները ճիշտ են, հա, բայց արդյոք սա կազդի իր անկախության վրա։ Ես հույսով եմ, որ չէ, ես ակնկալում եմ, որ չէ, որտեղ ամեն դեպքում մենք տեսել ենք նաև որպես դատավոր, երբ որ ինքը աշխատում էր, ինքը կարողանում էր քննչական կոմիտեի բերած տարբեր բաներ, այդ թվում երբ որ քննչական կոմիտեի ղեկավար էր իր քավորը Արգիշտի Քարամյանը, քննչական կոմիտեի բերած տարբեր միջնորդություններ, բողոքներ, մերժեր եւ այլ կերպ վճռեր։ Ամեն դեպքում ժամանակ ցույց կտա։ Ես պիտի ասեմ, որ անցած 3 տեխնացուների մեջ մեկն էր հստակ պրոբլեմատիկ, դա Պետրոս Մարտիրոսյանն էր, իր մասով ես նաև հատուկ կարծիք էի գրել, համարելով, որ առհասարակ Պետրոս Մարտիրոսյանի բարեվարկության միավորը 154-ն էր, երբ որ անցողիկ շեմը 150 էր։ Այսինքն ինքը ծերին էր հաղթահարել անցողիկ շեմը բարեվարկության, ես հատուկ կարծիք էի գրել, համարելով, որ 4 տարբեր պատճառներով չի կարող Պետրոս Մարտիրոսյանը զբաղեցնել այդ պաշտոնը եւ Պետրոս Մարտիրոսյանի նշանակումը օրինակ ես կհամարեի խնդրահարույց, իսկ թե մյուս երկուսից ում կնշանակեր վարչապետը, երկուսն էլ լավ տարբերակներ են, թե Գևորգ Քոչարյան, թե Արթուր Նահապետյան։ Գևորգ Քոչարյան մենք արդեն ոնց որ թե իմացանք արդարադատության փոխնախարար է նշանակվել, ինչը եւս շատ լավ է, ինչը նշանակում է, որ մենք շատ լավ եւ կոռուպցիայի դեմ պայքարը շատ լավ պատկերացնող փոխնախարար ունենք, ով ինչքան հասկանում եմ, հենց այդ ոլորտն էլ կուրացիա անելու։
Այսինքն Նահապետյանի տեխնատությունում ձեր նշած գործոնները ազդեցություն չեն ունեցել, հա, Արգիշտի Քյարամյանը, ԱԱՑ-ի հետ կապերը։ Գիտեք, Նահապետյանի գնահատման մասով ինքը ստացել է իր բալերը, ինքը իր բալերը ստացել է բավականին ազնիվ կերպով, ամեն ինչ եթերում էր եւ ամեն ինչ երևում էր, թե մեր հարցերը, թե իր պատասխանները, ինձ թվում է այն բալերը, որ ինքը ստացել է արդար կերպով, որովհետեւ ես պիտի ուրիշ բան նշեմ Նահապետյանի մասով, ինքը թերևս միակ տեխնացուների մասով խորհրդի 5 անդամներից եւ ոչ մեկ չուներ հստակ արտահայտված կարծիք, որ այդ մարդը չի կարող լինել հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավար, որովհետեւ օրինակ ես ինչպես ասացի ունեի այդպիսի կարծիք Պետրոս Մարտիրոսյանի մասով, խորհրդի 2 ուրիշ անդամներ ունեին դատելով իրենց գնահատականներից նման կարծիք Գևորգ Քոչարյանի մասով, եւ բնականաբար այս մեր մոտեցումները արտահայտվել էին թե Պետրոս Մարտիրոսյանի, թե Գևորգ Քոչարյանի գնահատականների վրա, քանի որ Արթուր Նահապետյանի մասով ոչ մեկ չկարող որ այդպես հստակ կհամարեր, որ չէ, մարդ չի կարող լինել հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ, իր բալերը ամենաբարձրն էին, դա բնական էր։ Հնարավոր ամեն ձևով ստուգել եք, այս մարդը արժանի է, որ զբաղեցնի հակակոռուպցիոն կոմիտեի պաշտոնը, առանցքային նշանակության պաշտոններից մեկը, անգլերենում մի լավ խոսք կա, ասում են give it time, ժամանակ, հա, ցույց կտա բնականաբար, բայց համակարգը ինքնին զսպող, կաշկանդող մեխանիզմներ ունի, որ այս մարդը շատ բարեվարք եւ նաեւ մասնագիտորեն կոմպետենտ, չգա եւ այդ համակարգում չդառնա հերթական հրեշներից, մոնստրներից մեկը, այսպես ասած, ճակերտով։ Ոյ, ես այսքան տարիների ընթացքում այնքան տարբեր օրինակներ եմ տեսել, այնքան տարբեր ռադիկալ տարբեր օրինակներ եմ տեսել, որ բնականաբար ոչինչ վստահաբար չեմ կարող պնդել։ Ես տեսել եմ օրինակներ, ոնց է մարդ, ով որ տենց առերևույթ տենց շատ պրոբլեմատիկ մարդ է, բայց նշանակվում գալիս եւ շատ լավ ծառայում, օրինակ դառնում նրա, թե նման պաշտոնին ոնց կարելի է ծառայել։ Առհասարակ ուժային բարձրաստիճան պաշտոնների մասն եմ ասում, էլի պարտադիր չի նաեւ ղեկավար։ Նկատում պարտադիր չէ ամենաբարձր ղեկավար, էլի ուժային ղեկավար կազմի մասին։ Տեսել եմ դեպքեր, երբ որ գալիս են մարդիկ, ովքեր ինչպես ասացիք, լավն են, բարևարք են, բայց հետո իրանց տեղում չեն լինում, թույլ են լինում եւ չեն կարողանում համակարգին չեմ ուզում օգտագործեմ հաղթեն տերմինը, բայց սենց ասեմ, համակարգը կարողանում է իրանց ինչ որ բաներ պարտադրել, իրանց ոչ ուժեղ լինելու պատճառով։ Մարդկանց, ովքեր որ կարծես թե լավն են, օքեյ են, գալիս են ու դառնում են վատը, դառնում են կոռուպցիոներ։ Տեսել այնքան տարբեր մարդկանց եմ տեսել։ Ճիշտ է, որպես կանոն, ընդհանուր առմամբ կանոնը այն է, որ կոռուպցիոները եւ ինքը մնալու է կոռուպցիոներ, չկոռուպցիոները բարեխիղճ մարդը եւ ինքը որպես կանոն մնում է բարեխիղճ մարդ, հա։ Եվ հույս ունեմ, որ այս կանոնը կգործի։ Որքան էլ մարդը կոմպետենտ լինի, իր գործի գիտակը լինի, այսպես ասած, շատ լավ կադր լինի, հա, այնուամենայնիվ նույն կոռուպցիայի դեմ պայքարում անհրաժեշտ է, որպեսզի հենց իշխող քաղաքական թիմը, ուժը, դրա առանցքային դեմքերը, այսպես ասենք, ինչպես Հայաստանի իշխանությունն է ասում, հանդուրժող չլինեն կոռուպցիայի նկատմամբ, հա, բայց կոռուպցիայի ընկալման, կոռուպցիայի դեմ պայքարի տեսանկյունից Հայաստանը վերջին շրջանում որևէ առանձնահատուկ ցուցանիշներ չէ արձանագրում, այսպես ասենք, մեղմ ասած չի արձանագրում, հա։ Հետևաբար, լավ կադրը, կոմպետենտ պրոֆեսիոնալը որքանով կարող է իրավիճակ փոխել, եթե, այսպես ասենք, վերևից կամ իշխանության անսահմանափակ լծակներ կրողների կողմից չի դրվում այդպիսի արմատական խնդիր։ Այդտեղ մի քանի տարբեր հանգամանքներ կան եւ ընդհանուր առմամբ
Ես պիտի համաձայնվեմ, որ եթե երկրում, ասեմ, օրինակ, եթե երկրում բարձրագույն իշխանությունը կոռումպացված է եւ ուզում է կոռուպցիա տարածել, ով ուզում է լինի հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավարը, իր դիմադրությունը իսկ սահմանափակ կարող է լինել։ Բայց հակառակը աքսիոմատիկ չի, այսինքն եթե երկրում կոռուպցիայի դեմ պայքարը առաջնային նաև կոռուպցիայի դեմ պայքարը կոռուպցիայի մասով չկա համնուրժողականություն, դա դեռ չի նշանակում, որ ով ուզում է լինի հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ, կոռուպցիայի դեմ պայքար կլինի։ Չէ։ Որտեղ հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը եթե վատ է եղավ, ինքը կարա չպայքարի կոռուպցիայի դեմ, չպայքարի իր ընկերների կոռուպցիայի դեմ, բայց վերև զեկուցի, որ չէ, այդ մարդիկ կոռուպցիայով չեն զբաղվում, կոմպետենտ չլինի, չիմանա ոնց պայքարել, փորձի պայքարել տապալի, ինչ որ մի հատ կոռուպցիոների բռնի տանի, դատարանում այդ գործը քանդվի, այնքան բան կարելի է պրավալ տալը հեշտ է, գիտեք, պրավալ չտալն է դժվար։ Եվ այս առումով շատ կարևոր է, որ եւ գիտեք, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահն ինքը զուտ քննչական մանունի ղեկավար չի։ Իմ կարծիքով շատ որակական տարբերություն կա հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավարի եւ քննչական կոմիտեի ղեկավարի մասով։ Քննչական կոմիտեի ղեկավարը ինքը զուտ մենեջեր է։ Այո, ինքը պիտի լինի պրոֆեսիոնալ, ինքը պիտի քրեական արդարադատությունից գլուխ հանի եւ այլն, բայց ինքը մենեջեր է, ինքը պիտի մենեջ անի այդ մի 1200 հոգանոց 1200 քննիչանոց համակարգը։ Հակակոռուպցիոն կոմիտեն ինքը նախ շատ ավելի փոքր է, անձնակազմի տեսանկյունից, մենեջմենթը իր ավելի հեշտ է, ավելի հեշտ է այդտեղ հասկանալ, օրինակ, ով է լավ կադր, ով է վատ կադր, այդ մասով հակակոռուպցիոն կոմիտեն ավելի հեշտ։ Բայց հակակոռուպցիոն կոմիտեն նախ ինքը ունի օպերատիվ մաս, եւ շատ կարեւոր է օպերատիվ մասի էֆեկտիվ աշխատանքը։ Եվ երկրորդը հակակոռուպցիոն կոմիտեին օդ ու ջրի պես պետք է, որ հանրությունը լինի իր դաշնակիցը։ Հանրությունը հակակոռուպցիոն կոմիտեին, հանրության համար հակակոռուպցիոն կոմիտեն լինի որպես կոռուպցիայի դեմ պայքարի առաջամարտիկ եւ բոլոր ընկալեն, որ անկախ քաղաքական հայացքներից, անկախ ոչնչից, եթե քո մտքով անցնում է պայքարել կոռուպցիայի դեմ, այնտեղ Վաղարշանի վրա է, չէ, իրանցով Վաղարշան փողոցի վրա իրանց օֆիսը։ Վաղարշան փողոցի վրա նստած են քո դաշնակիցները։ Վաղարշան փողոցի վրա նստած են գրագետ քննիչներ, նստած են գրագետ ու ձիգ օպերներ, որոնք քո դաշնակիցներն են, եթե դու ուզում ես պայքարես կոռուպցիայի դեմ։ Եթե դու ուզում ես քեզանց կաշառ կակնարկած պաշտոնյային նստածնես, եթե դու ուզում ես քո չգիտեմ, այդ դու տեսել ես, որ քո հարևանը ինչ որ կոռուպցիայով է զբաղվում ու դու ուզում ես, որ քո հարևանը պատժվի, դու պիտի իմանաս, որ Վաղարշան փողոցի վրա նստած են կոմպետենտ, ձիգ ու պատրաստական տղաներ եւ աղջիկներ, որոնք որ քո դաշնակիցն են։ Այս շատ կարեւոր է եւ այս առանց սրա, առանց հանրային աջակցության կոռուպցիայի դեմ պայքարը շատ ցածր էֆեկտիվ է։ Առհասարակ ցանկացած իրավապահի համար, գիտեք, մենք իրավապահ ռեֆորմի սահմաններում հաճախ քննարկում ենք կամերաներ դնել, չդնել, ավել կամերա, ավելի շատ կամերա, ամեն մեկի գլխին կամերա։ Չէ, կոռուպցիայի դեմ պայքարում առաջնային քաղաքացին է, քո առաջնային դաշնակիցը, ինֆորմացիայի աղբյուրը պիտի քաղաքացին լինի։ Դու պիտի քաղաքացիոտ հարաբերություններն ես դասավորես, որ ինչ որ մի բան լինի, հանցագործություն լինի, այդ հանցագործությունը ինչքան քաղաքացի տեսել, այդ քաղաքացիների 80%-ը քեզ զանգեն, ասեն, որ այդ հանցագործություն եղել է, հետո վկայություն տան, քեզ օգնեն, որ դու այդ հանցագործության դեմ պայքարես։ Սա բոլոր հանցագործություններին է վերաբերելի եւ այդ թվում նաեւ կոռուպցիային։ Եվ այս առումով շատ կարեւոր է, որ ոստիկանությունը եւ հակակոռուպցիոն կոմիտեն կարողանան էֆեկտիվ աշխատել հանրության հետ եւ հանրությունը իմանա, որ այ հանցավորության դեմ պայքարում, եթե այս տեսակի հանցավորությունն է ոստիկանությունը, եթե այս տեսակի հանցավորությունն է հակակոռուպցիոն կոմիտեն, իրենց դաշնակիցն է, իրենց չի ծախելու կոռուպցիոներներին, հա,
Մարդ պիտի վստահություն ունենա, որ երբ որ ինքը հակակոռուպցիոն կոմիտե ասում է, գիտես, այս ինչ ազդեցիկ մարդը կոռուպցիայով է զբաղվում։ Հակակոռուպցիոն կոմիտեից չեն զանգի այդ ազդեցիկ մարդուն ասեն, այ գիտես, այս ինչը քո վրա ինֆորմացիա տվեց։ Չեն զանգում։ Ես հիմա որպես հակակոռուպցիոն կոմիտեի գործունեությունը վերահսկող ՀԿ-ի ղեկավար ամենայն պատասխանությամբ ասում եմ, չեն զանգում։ Բայց չզանգելը քիչ է, պիտի հանրությունը վստահությունը իմանա, որ չեն անում։ Հա, հանրությունը պիտի այդ վստահությունը ունենա, քանի այդ վստահությունը չունեցավ, չեն համագործակցելու եւ կոռուպցիայի դեմ պայքարի էֆեկտիվությունը շատ ցածր է լինելու։ Մենք տեսնում ենք բավականին համատարած կոռուպցիա, այդ թվում այնպիսի կոռուպցիա, որի դեմ պայքար ես վստահ եմ պետությունը եւ իշխանությունները ցանկանում են, հա։ Օրինակ չգիտեմ, զինկոմիսարիատներում, վարորդական վկայականների մասով, փոքր կոռուպցիա, մեծ կոռուպցիա, տարբեր տեսակի կոռուպցիա կա, որի դեմ պայքարը շատ են էֆեկտիվ է, որովհետեւ ոչ մեկ չի հայտնում կոռուպցիայի մասին։ Եվ մարդիկ նորից դա մենք հետազոտություն ենք արել անցյալ տարի հրապարակեցինք հենց այս բախտերներ անցյալ տարի իրավապահների հետ մարդկանց չհամագործակցելու պատճառը գաղափարական չի։ Նենց այդ գործ չեմ տալիս բան 15%-ն է։ Հա, մի 15%-ը գաղափարապես ես գործ տվող տղա չեմ բան, ինչ որ sense մուդի մեջ է։ Մնացածը իրավապահների հետ չեն համագործակցում, շատ պրագմատիկ եւ հասկանալի պատճառներով։ Ասում իրավապահներն ես հանցագործության մասին հայտնեմ, ավելի շատ գլխացավանք եմ ունենալու, մեկը արդյունք չի լինի, ավելի շատ պրոբլեմ կունենամ, ին գլխին մի բան կսարքեն, ես կլինի, ինձ այդ պետք է, միլիոն տարի պետք չի։ Այս խնդիրները պիտի հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավարը իր մարմնի մասով լուծի, որ այս երկրում ցանկացած քաղաքացի Որտեղ մի բան է տելևիզորով խոսացող Նիկոլ Փաշինյանը, որ ասում է կոռուպցիայի դեմ պայքարում ենք եւ հարգելի քաղաքացիներ, դուք մեր դաշնակիցն եք, դա մի իրավիճակ է։ Ուրիշ իրավիճակ է, որ կա կոնկրետ մարմին, որտեղ կան կոնկրետ մարդիկ նստած, որտեղ կարած գնաց դուրը թակես, ասես ես ինֆորմացիա ունեմ կոռուպցիայի մասին, ու դու իմանաս, որ քեզ կպաշտպանեն, քո մեջքին կկանգնեն, քո ինֆորմացիան պատշաճ քննվի, չի կոծկվի, եւ կլինի արդյունք դու չես ունենա լրացուցիչ խնդիրներ, հա, սա շատ կարեւոր է եւ այդպիսի ոնց ասեմ, այդպիսի աշխատանք եւ այդպիսի հանրային ընկալում ստեղծումն է ըստ իս այժմ Արթուր Նահապետյանի հիմնական մարտահրավերը։ Ես չգիտեմ իրա մուտքը ստացվի թե չէ, մենք ամեն կերպ պետք է օգնենք, որ դա ստացվի, որտեվ դա է կոռուպցիայի դեմ պայքարի էֆեկտիվ ճանապարհը, գոնե այն պայմաններում, երբ որ երկրի իշխանությունները ուզում են կոռուպցիայի դեմ պայքարել։ Երբ որ չեն ուզում, արդեն խնդիրները ուրիշ են դառնում, ավելի մեծ են դառնում, բայց երբ որ ուզում են, պիտի նաև կարողանան դա անել, իսկ կարողանալու ճանապարհը սա է։ Այո, եւ բնականաբար ինչպես դուք նշեցիք, մեր քաղաքացիներից դերակատարում է այդտեղ մեծ նշանակություն ունի։ Սա վերաբերում է բոլոր ոլորտներին, ճանապարհային երթևեկության ոլորտին։ Այսքան կամերա, Գերմանիայում այսքան կամերաներ կան, չկան։ Որտեղ Գերմանիայում եթե ինչ-որ մեկը ճանապարհին բեսպրեդելով զբաղվի, մի 50 հոգի կզանգի ոստիկանություն, կասի բեսպրեդել անում, կգնան կբռնեն ու այդ 50 հոգին հետո պետք կլինի հետո ցուցմունք կտան։ Կամերայի կարիք չկա, որտեղ ամեն քաղաքացու աչք ոստիկանության համար կամերա է։ Սա շատ կարևոր բան է, էլի, որտեղ դե չես կարա, էլի, դե այստեղ կամերա դնես, այնտեղ կամերա դնես, այստեղ բան այստեղ այս պաշտոնյայի գլխին կամերա դնես, որ պաշտոնյան կաշառք չվեկալ, հետո այն պաշտոնյայի հետո մի քիչ տենց հեռու չեն գնա։ Եվ առավելևս որ այդ ուղղությամբ երբ որ շատ շարժվում ես, սկսում ես ակամայից սահմանափակել պաշտոնյաների ազատության աստիճանները, ինչը բերում է ուրիշ խնդիրներ, ինչը բերում է հանրային կառավարման արդյունավետության նվազեցմանը, հա։ Եվ մեծ հաշվով արդյունավետ հանրային կառավարման կոնտեքստում կարևոր է, որ պաշտոնյան ունենա ազատության աստիճաններ, բայց դու կոռուպցիայի դեմ պայքարը այնքան էֆեկտիվ իրականացնես, որ պաշտոնյանը այդ ազատության աստիճանը չկարողանա ի վնաս հանրության օգտագործել եւ իր անձնական շահի։ Ինքը կարողանա այդ իր ազատությունները օգտագործել
Հոգուտ հանրային շահին։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության ծրագրերի համակարգող Դանիել Յոաննիսյանն էր։